Ես ուզում եմ մի բան հարցնել։ Նիկոլ Փաշինյան, Աննա Հակոբյան, ո՞ւր է, ո՞ւր են միլիոնավոր դոլարները, որոնք արցախահայերի օգնության համար ուղարկվել են 2023 թվականի հոկտեմբերին։ Միայն հոկտեմբերի թվերն եմ ես ասում։ Դրանից հետո եւս 50 միլիոն դոլարը անհետ կորել է։ Նայեցեք, նայեցեք, ԱՄՆ-ն արցախահայերին օգնության համար ուղարկել է 11 միլիոն 500 հազար դոլար։ Ֆրանսիան 7 միլիոն եվրո, Գերմանիան 5 միլիոն եվրո, Իտալիան 4 միլիոն եվրո եւ Կանադան, Շվեդիան, Իսպանիան, Նորվեգիան իրար հետ միասին ուղարկել են 26 միլիոն 800 հազար եվրո։